Երկրորդը այս քննարկումը կազմակերպելու համար առանձնապատվության այն իմ համար ամենասպասված ամենայն դեպս ծրագրերից մեկն է, եւ ես շատ կուզենամ, որ դուք ծրագիրը ընդլայնեք այնքան, որ ոչ միայն մեկ իրավաբան կամ մեկ լրագրող աշխատի բանի վրա, այլ շատ կուզենամ, որ դուք ձեր մոնիտորինգը շատ տարկում իրականացնեք ոչ միայն իրավական ակտերի ուսումնասիրության հիման վրա. Ես ենթադրում եմ, որ հիմնականում դա է եղել, այսինքն ընդունված իրավական ակտերը, թե դատականիստերի նաև ներկայություն. Շատ կարևոր է, որովհետև ես հասկանում եմ, որ ձեր կազմակերպությունը փոքր թիմով չի կարողանա 82, 34, 69, 24 ձերապարակած թվերով այս բոլոր դատավարություններին հետևել, բայց ես վստահ եմ, որ որպես դիտորդ ոչ միայն շատ ավելի ամբողջական կլինի պատկերը բոլոր գործերով, այլ նաև որպես մեկը, ով ունի և լրատվամիջոցի դեմ ներկայացված հայցեր, և իր դեմ են ներկայացել հայցեր, ես մի բան կարող եմ վստահաբար ասել, որ անկեղծ ասած տնական շրջանում չի կարևորում դատական նիստերի լուսաբանումը, հետո հասկացա, որ գործերը տանուլ եմ տալիս, որովհետև լրատվամիջոցներին տեղյակ չեմ պահում դատական նիստերի մասին. Երբ սկսեցին լրատվամիջոցներ տանել դատական նիստերի, դատականության ընթացքում բան փոխվեց. Եվ այն երկու գործերը, որոնք հանուն արդարության ես պարտվել եմ, եղել եմ բացարձակապես չլուսաբանված նիստեր և հիմնականում չլուսաբանված, և երբ որ դատավորը հասկացավ, որ արդեն իր գործունեությունը ավելի մեծ լսարանի աչքի առջև, այսինքն մոնիտորինգը կա, փոխվեց վարքագիծ, սկսեցին արդեն ինքնաբացարձակներ տալ, հա, իմ շատ-շատ սիրելի Լիլիթը Շաբոյան, անչափ սիրելի, խոսեց երաստիճան համակարգի մասին, խոսեց ԲԴԽ-ում կարգապահական վարույթների մասին, այդ գործերից մեկը հասել է այնտեղ, բայց ներեցեք, այս գործի մասին պիտի էլի խոսեմ, բացարձակապես հաճելի չի մանավանդ, որ Տիկին Զարուհին Աղջկյանը այլևս դատավոր չի Երևանից, բայց երեք բառ վիրավորանք էր համարել, այդ դուք խոսեցիք արատավորման մասին, հա, դատավճրում շատ կարևոր է, ի վերջո, գիտեք, որ բառն է ճանաչվել դատարանում արատավորող, վիրավորան, ներխուժել բառը, 10 բառանից հանել են 10 նշանակություն, դատավորն ասել է, իմ հայեցողությամբ ես գտնում եմ, որ ներխուժում դու ի նկատի ես ունեցել, ոնց որ թուրքը ԲԴԽ-ում էլ այդպես ներկայացում, Ռուբեն Մելիքյանը և Սիրան Սահակյանը հենց այդպես են ներկայացել, որ ներխուժում բառը դանա է, և որ թուրքերը գալիս են, լցվում են Հայաստան, ներխուժում բառը դատավճրով ճանաչվել է վիրավորանք, Սահունա բառը ճանաչվել է վիրավորանք, երեք բառ ճանաչվել է վիրավորանք, երկրորդ ատյանով վերակնիչում հասկացել են, որ խայտառակությունը դրել են Հրաչ Հաճարյանի բառարանին, դացացրել են, երկու բառն ասեցին, չէ, սխալ է եղել, Տիկին Զարուհին սխալ է եղել, երկու բառը հանեցին ու էլի վերադառնում ենք դատական ակտերում փոխհատուցման չափի խնդրին, 600,000-ից ասես, բայց ֆինանսական մասին ձեր չենք տալի, ճիշտ է, երկու բառ հանում ենք, բայց չափը թողնում ենք նույնը, ապացույցի կեղծումը, վճռում գրել է 6 անգամ միջազգային համատարության արտահայտական ինստիտուտի 2 աշխատակից, 4 անգամ Ստեփան Սաֆանն ասեցին դուրս արի, բայց ինքը պահեց լրագրողին որպեսի վիրավորի, ազնիվ խոսք, տեսանյութը բացարձակապես այլ բանի մասնա, սա ես որպես օրինակ բերեցի, որ դատական ակտերում իսկապես այդ խնդիրը լրջագույն խնդիր է, և ցավոք սրտի, այո, փորձեցինք այդ խնդիրները բարձրացնել ԲԴԽ-ում, գիտեք ինչ ստացվեց, արձանագրվեց, որ խախտում թույլ ատրվել, արձանագրվեց, որ վերակնիչ դատարանում որոշումը բավարարվել է մեր, բայց նկատողություն չենք տալիս. Հիմա երկրորդ խնդրի մասին, խոսում ենք ինքնաբացարկի մասին, մինչ մենք պարզեցինք, որ Դանիել Մխեյանը 168 ժամի Սադիկ Սեյրանյանի գործով կողմնակալ դատավորը արդեն գնացքը գնացել էր, պարզվեց Դանիել Մխեյանը Սադիկ Սեյրանյանի հետ աշխատել են Արմենիա հեռուստաընկերությունում, և ինքը չի եկել, ասենք մենք տեղյակ չենք եղել, որ ինքը շահերի բախում ունի այդ գործով, ինքը չի եկել ինքնաբացարձակել, մենք վճիռ ընդունվեց, շատ հարգարժան փաստաբաններին զարմացնեմ, իրավագիտության մեջ մի կատարելապես նոնսենս է
բան արել, ստեղծվել է կենտրոնական փաստի տեսություն եւ կները գրառման տակ ինչ չի վերաբերվում այդ գրառման, ասում է կպնում է այս կենտրոնական փաստին։ Բոլոր փաստաբանները զարմացած են։ Հիմա այդ գործով կարգապահական վարույթը գալու է Դանիել Մխեյանով։ Սա գործերից մեկը։ Բայց կրկին դուք բարձրացրեցիք anti-fake-ի խնդիրը։ Ես ինքս էլ որպես գործիչ, որպես փորձագետ բախվել եմ այդ խնդրին, ես անկեղծացած զարմացած եմ, որ anti-fake-ը չունի իրավաբանական, ֆիզիկական եւ որևէ այլ գրանցվածություն, որպեսզի դու որպես սուբյեկտ այդ կայքին դատիտաս։ Հենց այս պահին իմ գործը, իմ հայցերից մեկով, որը վերաբերվում է Life News կայքի լրագրող Թագուհի Ասլանյանին, հա, որը անթույլատրելի արտահայտություններ էր թույլ տվել իր պատին իմ, Սեդասաֆանի, Արման Բաբաջան և այլի հասցեին, դա տանում փորձում է լրագրողը ներկանա որպես բարեխիղճ լրագրող, ասում է ինչու՞ չեք գնացել այն կայքին դատարան, ասում ենք մենք այդ կայքին տեղն էլ չգիտենք, որովհետև լրատվամիջոցը կամ լրագրողը տանում է Տելեգրամյան ալիքում ինչ-որ մի բան տպում է, հետո դա բերում է սոցիալական ցանցի տիրույթ, իր վիրավորանքներն ավելացնում ու ասում է ես դրա հետ կապ չունեմ, ես բարեխիղճ տարածել եմ ձեր հասցեին գրված փիս-փիս բաները։ Եվ դու դա իհարկե դատակնության ընթացքում հիմա մենք թեղափոխել ենք արդեն ապացույցների ապացուցման փուլ, եւ իհարկե չկարողացավ ինքը եւ իր փաստաբանը դա ներկայացնել որպես ասենք բարեխիղճ վերարտադրություն եւ իրենց հանեին որպես բարեխիղճ պատասխանող, պատշաճ պատասխանող հանեին այդ գործից, որպեսի տակը մնար fake լրատվամիջոց, որին դու չկարողանաս գտնել, չկարողանաս հասկանալ ով է թիկունքում կանգնած եւ այլ եւ այլն, այս կտրվածքով անշուշտ խնդիր կա եւ ես կարծում եմ էլի բարձրացնելու են խնդիրը շատ հարգելի մեդիա փորձագետներ, պարոն Մելիքյան, պարոն Նավասարդյան եւ մյուսներ եւ հարգելի լրագրողներ ջան, ես շատ հարգում եմ ձեր դիտանկյունը այսպես ազատության, բայց ես մի ինստիտուտ եմ ներկայացնում, մի հանույթ եմ ներկայացնում, որտեղ անվտանգությունը չի կարող կտրվել իրավունքից, այսինքն ազատության մյուս երեսը դա պատասխանատվությունն է, դա սոցիալական պատասխանատվությունն է, դա հանրային պատասխանատվությունն է, ես չեմ կարողակի, չեմ ուզում այդ բառն օգտագործել անապ ազատություն, որովհետև կա, եթե կա ազատություն կա, եթե չկա ազատություն չկա, ես չեմ բանանելու, որ, բայց ազատության հետ միասին լրատվամիջոցների նույնը վերաբերում է քաղաքական գործիչներին, հասարակական գործիչներին, մի մտածեք, որ սա ասում եմ միայն լրագրողների համար, որ ազատության մյուս երեսն էլ լինի պատասխանատվությունը, որ հիշում եք քանի տարի են մեդիապորտ այդ կեղծ ալիքի լուրերը բերել այդ թվում եւ լրագրողների միության, ժորնալիստների միության նախագահը իր կայք, չունի ինքը խմբագիր, չունի ինքը հասցե, չունի ինքը լրագրող, իրա տեղադրած որևէ նյութ չունի հեղինակ եւ կարող է տեղադրել հանրային անվտանգությունը վտանգող լրատվությունից մինչեւ, այո, հասարակական գործիչներին կամ քաղաքական գործիչներին զրպարտող վիրավորող տեղեկատվություն։ Եվ այդ դեպքում ինչ արվի, լուծում չկա։ Ես կարծում եմ այդ ձեր առաջարկություններում արժի որպեսի մտածեք, լուծում տակ, ի վերջո լրագրողական քիլերությունը դա լրատվություն չի, ես չեմ կարող դա ընդունել։ Եվ այս կտրվածքով մի հատ գործ կա, որը ձեր ասած այդ 69-ի մեջ է, Telegram-ը ալիքի հետ կապված, լուծում գտնվել է օրենսդրական։ Հա, ես ուրախ եմ, որ գտնվել է, ես ուրախ եմ, որ գտնվել է, բայց այդ անխմբագիր, անհասցե, ուրեմն այդպես ասած կայքերի դեպքում չգիտեմ, չգիտեմ։ Այլևս դա չի ազատում պատասխանատվությունից, այդ շատ լավ է, և տեսանելի է, որ արդեն բավականին փոփոխություն կա լրատվության մեջ, բայց մի գործ էլ կա այդ 69-ում, որը կրկին վերաբերվում այն, եւ որտեղ մենք հաղթեցինք, դա ուրեմն իմ հայցներ Live News-ի խմբագիր Գառնիկ Իսակուլյանի դեմ, վճիռը այս պահին գտնվում է
կգտնվի արդեն մոտորապես օրինական ուժի մտնելու եւ կատարման փուլը թևակոխել, դա հայտնի զրպարտության փաստներ 50 միլիոն Վրաստանի տարածքով Թուրքիայից Հայաստան բերելու եւ հեղափոխություն իրականացնելու մասով, եւ մի գործեր կա, մյուզեումը ընդդեմ ինձ հայտադիմումով, ելի ուզում եմ խոսել դատարան, լրատվամիջոց, հասարակական գործիչ Այս Երանկյան մասին, որովհետև բարեբախտաբար կրկին այդ դատավորը, որը ուրեմն էլի խայտառակ որոշում կայացրեց, հա, Ալեքսեյ Սուխոյանը կրկին բդխ-ով դատարեցին լիազորությունները, որովհետև այդ դատավորությունները տեսնելը դա ներեցիք, դա այլ բան է. Երբ դու խոսում ես, երբ դու ամեն ինչ ապացուցում ես, ինքը պատուհանից դուրս է նայում, որտեղ ինքը գիտի արդեն, թե ինչ է անելու, ինչպես որտեգրման դեպքով էր արել։ Եվ վերջինը, այս պահին ես բերել եմ իմ հետ էլի հրապարակում ամենաթարմ օրինակը երևի թե, այստեղ ես չգիտեմ ինչ ասեմ, էլի դատի տանք, չտանք, արդեն մարդ հոգնել է, խոսքը վերաբերում է Սեդասաֆանի շուրջ ստեղծված աղմուկին, 168 ժամ կրկին, լրատվամիջոցների ժորնալիստների միության նախագահի կայք, 3-4 հրապարակում, Թագուհի Թովմասյանի, այժմ արտիրախտների բանից, ամեն մեկը երեքական հոդվածագրել, որ Սեդասաֆանը կատարել է կոպիտ խախտում։ 2 օր առաջ իրանց փաստաբանը, այսպես ասած իրանց հանդես եկող փաստաբանը, Արսեն Բաբայանը իրան հարց է տվել, թե բա ինչ եղավ այդ կոպիտ խախտումը, ասեց, այդ կոպիտ խախտում չէր, այդ էական խախտում էլ չէ, դրա համար դա չենք պնդում ու դրա համար այդ հիմքով չենք մտել ազգային ժողով, այն ինչ որ գրել են լրագրողներ, այսինքն ստացվում է, զուտ, եթե անգամ հիմք ընդունեմ իրենց դաշտի, հա, իրենց շրջանակի փաստաբանի խոսքերը, բավարար հիմքեր կան նույն այս հրապարակումների գործով մտնել դատարան Սեդասաֆանի կապակցությամբ զրպարտություն պարունակող գնահատականներ, հա, կոպիտ, այսպես ասած, միարժեք վերդիկտային, ուրեմն գնահատականներ տալու առումով։ Հիմա հարցածակում, այս իրավիճակի շտկումը, մի կողմից լավ է, որ դատական ակտերը շատանում են ինչիշտնաճիշտը գործերը, որովհետև սա նշանակում է այլևս բռնությամբ հարցեր չեն լուծում, հիշում եք, թե ինչ էին անում 10-20 տարի առաջ, խմբագիրներին ծեց, բռնություններ, ներխուժում, լրատվամիջոցների խմբագրություններ, մենք այդ էտապը անցել ենք, այս նշանակում է, որ հիմա արդեն վեճերը կարծես թե դիտարկում ենք դատական սկզբունքով լուծելու խնդիրները, բայց հարցածակում այդ պատասխանատվության դաշտում հիմա ասենք ո՞նց անենք, քաղաքական մշակույթը ո՞նց բարձրացնենք, որ Սատիկ Սերանյանը, որը տպել է 3 հոդված, և Թագուհի Թովմասյանի թերթը Վիտար Մանուկյանը, որը իմ պատից սկսած գրում էր, հայտնաբերել ենք խախտումը և այլ այս աշուտով կտել, ասենք ո՞նց անենք, որ կամ իրանք միջև դատարան ներողություն խնդրեն, հա, դա ամոթ բան չի ներողություն խնդրելը, պիտի խնդրենք, եթե վատ ենք պահում, կամ ինչքան կարա այս լրատվության որակը գնա ու դու անթա ստիպված լինես, ես ազնիվ խոսք 7-8 գործում եմ, որոնցից 4-5-ը մեր հայսերն եղել, 2-ով շահել ենք, բայց այդ էլ ա քեզ գործից կտրում, այդ էլ ա քեզ ամեն ինչից կտրում ու դու զբաղվում ես այլ բաներով, ու դրա համար ես ուզում եմ, որ ավարտելով ուղղակի իմ խոսքը, արդյոք հնարավորություն կա, որ այդ դիտարկման ինստիտուտը, մոնիտորինգի ինստիտուտը, այնքան ուժեղացվի, որովհետև եթե որ Ավագ Գաբրիելյանը տեսավ, որ ֆակտորը է մի, սիվիկ է մի, և բլոգերներ եկել են դատարանը նստել են, ազնիվ խոսք, հենց որ մինչև դա չէինք տանում, վեր կացավ ասեց, ես ինքնաբացարք եմ տալիս, այս գործը չեմ բանանում, հետո այդ գործը նորից մակագրեցին Զարուհին Աղշկյանին վերջերս, Զարուհին Աղշկյանը մինչև իր լիազորությունների դատարեցումը հասցրեց որոշում գրի, որ ես հրաժարվում եմ այս գործը քննելուց, հիմա 3-րդ դատավորի են մակագրել այդ գործը, ուզում եմ ասել, այս կարգի լրջագույն խնդիրներ կա, որոնք առնչվում են, այո, Լուսինեն Հակոբյան շատ լավ խնդիր է բարձրացրել, ես կյանքում ինձ թույլ չեմ տվել դատարանում մյուս կողմի շահերը պաշտպանող փաստաբանի վերաբերյալ որևէ կարծիք ասեմ, ես միշտ ընդունել եմ, որ նա իր պարտականությունը կատարում, եթե անգամ նա հակառակ կողմում է, դուք չեք տեսնում,
Բայց այս նույն գործերով, հա, իմ գործերով դու կական էլի փաստաբաններ, որոնց իրենք են դա անում։ Իրենք են խախտում այ կարգի էթիկաներ, ազնի խոս, որոնց վերաբերյալ, եթե միատեն կարգապահական վարույթի բողոք ուղարկես փաստաբանների պալատ, դժվար թե, ասենք, դա քննության առարկա չդառնա։ Ավարտելով խոսքս, ես ուզում եմ շնորհավորել մեզ բոլորիս, այս հետազոտությունը արդեն միայն ձերը չի, շնորհակալություն Նիդերլանդների կառավարությանը, ես իսկապես իմ փորձից եմ ասում, շատ կուզենամ, որ ծրագրի ծավալները մեծանան, շատ կուզենամ, որ դուք այս գործերով դիտարկող անձանց շատ ունենաք դատարաններում, որոնք տեղում հետևեն, որովհետև այդ դեպքում եւ ակտերը այլ կծնվեն, որովհետև ես տեսել եմ, որ հրապարակայնությունը, դատականությունը իմ գործերով եմ տեսել, հրապարակայնությունը ազդում է, ոչ թե որ իմ օգտին է եղել, այլ դժգոհության գող լինելու խնդիր չէ, որ տեսել ես, որ խախտում թույլ տված դատավորը արդեն հրաժարվում է ինքը գործի քննությունը շարունակելուց։ Ես ուզում եմ նաև, որ լուծումներ մտածեք, այնուամենայնիվ, ես հասկանում եմ, վիրտուալ տարածքը դժվար վերահսկելու է, ես հասկանում եմ, որ վիրտուալ տարածքում միգուցե Հայաստանի Հանրապետության սահմանները չեն երևում, բայց վիրտուալ տարածքում էլ մարդիկ պաշտպանվածության այդ իրավունքը ունեն։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, ես պետք է խնդրեմ, որ ռեկոմենդացիաների բանալիով վերաբերենք երեքից։ Ակնարկը հասկացա։ Ես քանի ժամ եմ ապրել, քանի որ այստեղ երկու բանալիով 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 բ